Մեկնարկել է որոշ ապրանքատեսակների ձեռքբերման համար նախատեսված կտրոնների տրամադրման երրորդ փուլը։ Սպասարկման կետերն այսօր ժամը 15-ից Ստեփանակերտում բաց են և քաղաքացիներն անձնագրով մոտենում ու ստանում են կտրոնները։ Դրանք չափերով ավելի մեծ են և համապատասխան պատկերներով։ Խնդիրները առաջանում նախ առաջին հերթին կտրոնի չափի հետ կապված և նաև չնայած գույներով հստակ տարանջատված է կտրոնները, թե ինչ կտրոն, ինչ ապրանք է, բայց վաճառողի համար է դժվար ևս մեկ անգամ ընթերցել փոքր շրիֆտով և նորից վաճառքանել։ Որոշեցինք, որպեսզի այս անգամ կտրոնի չափը որոշակի չափով մեծացնել և նաև բացի նրանից, որ գրված է ապրանքի անվանումը և կիլոգրամը, հենց այդ ապրանքի նկարը լինի։ Նոր կտրոնները ստանալու պարագայում ևս նախորդ փուլիչ օգտագործված կտրոնները ուժի մեջ կմնան մինչև ապրիլի 10-ը, բայց ի տարբերություն հին կտրոնների, նոր կտրոններում կարտոֆիլն առանձին ապրանքատեսակ է, իսկ ձվի և շաքարավազի սահմանված քանակը բաժանվել է երկու մասի։ Ձվի պահպանության թույլատրելի ժամկետը 20-ից 25 օր է, իսկ շաքարավազի դեպքում մատակարարման խնդիր է առաջանում։ Մատակարման ժամանակ ահռելի մեծ քանակի պետք է մատակարվի, բայց բոլորը սպառում են և չնայած սպառում են, ամսվա վերջին նորից առաջանում է խնդիր շաքարավազի։ Մեր խնդիրը, քանի որ այն չէ, որ հաշվարկենք մինիմալային չափականակը և տրամադրենք ու դրանից հետո հետ քաշվենք, ասենք դե սպառել եք դիֆիցիտ կամ մենք մեղավոր չենք և այլն, այլ ընդհակառակը մենք բաժանեցինք էլի երկու մասի, ամիսի երկու անգամ, որպեսզի մատակարարումն էլ անենք և ամբողջ ամսվա ցիկլը իմանանք, որ մինիմալ այդ պահանջները ապահովված են։ Կտրոնների տրամադրմանը զուգահեռ ապրանքատեսակները վաճառակետեր են մատակարարվում։ Երկրորդ չափաբաժինը կստանան առաջինը սպառելուց հետո, երբ կներկայացնեն համապատասխան քանակի կտրոնները, ասում է պետական տեղշությունների կառավարման կոմիտեի ղեկավարը։ Բոլոր մատակարար ընկերությունների պահեսների վերահսկողությունը մեր լիազորությունների և պատասխանատվության տակ է լինելու և մատակարարը իսկ ապրանքը վաճառքի հանելու համար պետք է բերի այնքան կտրոն, ինչքան պետք է տանի, ասենք եթե 100 կտրոն պետք է բերի, 100 ձեթի կտրոն պետք է բերի, ուրեմն 100 ձեթ կկարողանա տանել շուկա և վաճառել և ինքն էլ իր հերթին խանութի վաճառողին կվերահսկի և խանութի վաճառողը պետք է իմանա, որ եթե առանց կտրոնի վաճառք իրականացնի, բնականաբար զրկվելու է հետագայում կտրոնով վաճառելու իրավունքից։ Գործընթացը շրջաններում կմեկնարկի ապրիլի 5-ին, նախկինի պես։ Սա հնարավորություն կտա, որ Ստեփանակերտում գտնվող շրջանի բնակիչը խուսափի քաշքշուկից և տուն վերադառնա գնումներ կատարած։ Երբ որ համայնքներին ուղարկում ենք, իրենք արդեն այս պահին չեն կարողանում կտրոն ստանալ և մտնում են սպասարկման կետ ու ասում են, որ դուք ստացել եք կտրոնը կամ մենք ուղարկել ենք դա ձեր համայնք, որպեսզի դա այդպես չլինի, Ստեփանակերտը կավարտենք մեծ մասով և արդեն մնացածը, ովքեր այն համայնքներից գտնվում էին, այն քաղաքացիներ Ստեփանակերտում ստացել են, արդեն ծրագիրը չի տալու նրա անունը, չի հանել նրա անունը, որպեսզի ուղարկենք համայնք։ Ծրագրի պատասխանատուներն այսօրերին աշխատում են տեխնիկական խնդիրների վերացման ուղղությամբ։ Իդեպ Ստեփանակերտի կենտրոնական շուկայում միրգ բանջարեղենը կիրացվի շաբաթ և կիրակի օրերին կտրոններով։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օրլրատվական։